jeden z tych inszych chłopców. I babka też. Babka statyczny i kolega. I czarszyci. A ty pata schronu, ma was jest szak, ma co nie mówić. I robę. I ty pewnie ci Jezus. Zaczę na to ma, bo to nie tak, to ja mu koniec osylu. I robę, babka. A ja nie wiem, czy ja ma raz. I ja to nie wiem, czy szuka ja to. Zwarnie, babka. Nic kawał jest ten list. Warnie, babka, warnie. Warnie, babka, warnie. Ուրեմն այսում է 20 ձևակերպ պետիս, եթե հղում եք կատարում դատակերության պետազոտված որևից է ապացույցի վրա, նշում եք իր դատակրինական ծուսմունքնա, թե այլ անձնդատակրինական ծուսմունքնա, պարզ ասար, որևից է խնդիր ունեմ, ճերապարակված պաստաթղթերի ապացույցների վրա հղում կատարել չկա, պետազոտեք հետո հղում կատարել, ձեր հարցերի հիշատակեք տեք կոնկրետ որ ապացույցի վրա է հիմնվում, հետազոտված, որ իմ համար, դատավարության հասկացի համար պարտ է լինում, այսի հասկանալ է հիմա, հուշելու հետ կապված որովից է խնդրի չկա, որ շոգ իրավասուն չի դատարում համապատասխան կալիք ձերնարկելով ու ձերնարկի, կախել ու նպատակով. Սա պարզա, որ վիճակման առետարիս այս ամեն ինչը։ Հարգելի դատարանությունը քեզ շարունակեմ, իմ ես ձեզ արդեն երրորդ միստում եմ խնդրում եմ միջամտել, դուք շարունակում եք։ Ուրեմն ես պատահում եմ միջամտել, որտեղ ձեր հարցերի ձևակերպը չի։ Ես իմ մտահարությունի ձևակերպը չեմ տալիս հարցերի ձևակերպը։ Ուրեմն ես եմ հարցերը հանորն եմ, հալա դրվի պես էր։ Եթե անստակությանին ու միջավորդում է։